Ժողովուրդ ջան, անտարբեր մի եղեք, խնդրում եմ, մոտեցեք։ Չենք վստահում, որ ստախոսների կառավարությունը հայազգի թշնամի, ուրիշ ոչինչ։ Ասում են խաղաղություն ենք բերելու, պայմանագիր ենք ստորագրում։ Չլսեցի։ Ասում են խաղաղություն ենք բերելու, վստահում եք։ Դա խաղաղություն չի, պատերազմի մուտք է։ Խաղաղություն չեմ մորում, այլ պարտադրում է։ Ձեր գործն է, մեզ պետք չի անուն ազգանուն։ Ուղղակի մեզ պետք է թե ինչքան մարդ չի վստահում այս իշխանությանը։ Ինչ ա պետք անել, ուղղակի նշել, եթե չեք վստահում, ուղղակի նշել։ Ոնց որ վստահություն չենք հարցնում ոչ Նիկոլին, տո ոչ իր իշխանությանը, տո ինը որ հանձնում։ Կյանքում չենք վստահել։ Խնդրեմ։ Չէ, ստորագրել պետք չէ, այստեղ նշեք։ Եթե ուզում եք ստորագրեք, եթե ոչ, ոչ։ Ու խնդրում եմ արխիվ մեջ, հա, գցեք։ Կասեք ինչի չեք վստահում։ Կասեք պատճառը ինչի չեք։ Այո, պատճառը, որ ես Ղարաբաղը թողեմ եկա, ստեղ դե պատճառը։ Հա, դու չեք ուզում, որ ճշմարտություն։ Ուզում եք։